Ողջույն, ես վստահ եմ, որ ձեզանից շատերը կյանքի մեջ գոնե մեկ անգամ հավաքել են Lego։ Իսկ արդյոք դուք երբևէ լսել եք Lepin ընկերության մասին։ Lepin-ը Xiaomi-ի հետ համատեղ արտադրում է այսպիսի կոնստրուկտորներ, որոնք բավական գեղեցիկ են, հավաքելու ընթացքը տևում է բավական երկար եւ բարդ, բայց այդ ընթացքում դուք ստանում եք գերագույն հաճույք։ Իմ սեղանին է գտնվում Porsche-ի հայտնի 911 մոդելի կոնստրուկտոր տարբերակը, որը կոնկրետ մեր դեպքում կոչվում է 911 GT3 RS։ Այս կոնստրուկտորի կտորները ուրեմն 2758 հատ է, ասեք որ շատ է ու էս ինձ թվում է շատ երկար ժամանակ է պահանջելու, որպեսզի կարողանաք հավաքել, բայց հավաքելուց հետո ես վստահ եմ, որ երբ որ պատրաստ ես մեքենան արդեն տեսնեք ձեր սեղանի վրա, այսենց ուղղակի հիանալի զգացողություններ եք ունենալու։ Տուփի վրա նշված է 16+, ինչը նշանակում է, որ 16 տարեկանից փոքր անձանց թույլ չի տրվում հավաքել, քանի որ մասերը շատ փոքր են եւ այդպես։ Տեսեք, դիմացի մասում նկարված է մեքենան դիմային մասից, ետևի մասում նկարված է մեքենան վերևից, այսպիսին է տեսքը։ Հիմա եկեք ձեզանից շատ ժամանակ չխլեմ, մի անգամից բացենք եւ տեսնենք թե ինչ կա ներսում։ Բացենք տուփը, ասեմ, որ տուփը բավական ծանր է, երևի մոտ 7-8 կիլո կլինի։ Տուփը բացեցինք։ Տեսեք, տուփի ներսի մասում այս պատերին նկարված է Porsche 911 դիզայնի բոլոր արտադրված տարբերակները՝ օրիգինալ 911, G սերիա, Type 991, Type 996, Type 997, 964, 993։ Մի խոսքով այսքան տեսակ է ունեցել Porsche 911 իր մոդելի։ Նայեք, այս վրան դրված է գիրք, թե ինչպես պետք է հավաքել կոնստրուկտորը։ Մի հատ այս գրքի հաստությանը նայեք, խնդրում եմ։ Ստեղ նայեք, ես այսպես թերթում եմ։ Դուք տեսեք։ Մի հատ մոտիկից ցույց տամ։ Գրքի մեջ հենց առաջին էջում դրված է ստիկերներ, որոնք ուղղակի դեկորատիվ են եւ պետք է մեքենայի վրա ամրացնեք հավաքելուց հետո։ Նայեք ինչպես է բաղկացած մեր գիրքը։ Բաղկացած է էջերից, տեսեք, օրինակ ստեղ նշված է առաջին էջ, ու ստեղ էջերը այդպես շարունակվում է, տեսեք, այստեղ կա նաեւ երրորդ էջ, կա չորրորդ էջ, ինչա դա նշանակում։ Եկեք սա դնենք մի կողմ, տեսեք, այս տուփերի վրա ասենց առանձին տուփեր կան մեր գլխավոր տուփի մեջ եւ ամեն տուփի վրա գրված է մեկ համար՝ երրորդ, երկրորդ, չորրորդ, այս տուփի վրա, չգիտեմ ձեզ տեսանելի է թե չէ, բայց նշված է առաջին։ Ու ամեն տուփի վրա ինչ որ նկար է նկարված, որը ցույց է տալիս, թե որ հատվածն եք հավաքելու։ Ուրեմն նայեք, երբ որ բացում ենք գիրքը, տեսեք, ստեղ նշված է առաջին։ Ու քայլերով ցույց է տալիս, թե ինչպես պետք է հավաքեք։ Մոտորն է ուրեմն առաջին մասի տակ դրված, եկեք հանենք այսպես։ Ես ցույց տամ ինչա ներսում կատարվում։ Մոտորը փակա, եկեք բացենք։ Ես ձեզ ասեմ, որ իրան ես այսօր չեմ հավաքելու, որովհետև ինքը շատ ժամանակատար ու ծավալուն է, ես ձեզ ուղղակի ցույց կտամ, թե ինչպես է ինքը աշխատում, ինչպես է կառուցված։ Նայեք, բացում եմ մոտորի հատվածը, շարժիչի։ Ահա բացեցինք, նայեք, տուփի մեջ այսպես կտորներ է լցրած, հիմա եկեք դատարկենք, հոպա, վերջ, տուփի մեջ էլ բան չկա, նայեք, այսպիսի հատվածներ կա, շատ մանր, տեսեք ինչքան մի խոսքով մեջը սենց մանր մասեր կա, եկեք մի քանի մաս դες մոտիկից ցույց տամ։ Ձեզ ասեմ, որ նույնիսկ մոտորի մեջ այն ամենափոքր դետալները, նույնիսկ այդ Porsche-ները, որ աշխատում է մոտորի մեջ, դուք պետքա ձեռքով հավաքեք։ Ինքը շատ է այս մասերը ու շատ երկար ժամանակ է իրոք պահանջելու, որպեսզի հավաքել։ Տեսը երկրորդ մասի վրա նկարված է ուրեմն մեքենայի նստատեղ, ինչը նշանակում է, որ սա մեքենայի այդ սալոնի հատվածի ուրեմն մասերն են, կոնստրուկտորներն են, եկեք բացենք այս հատվածը, բացում ենք, վերջեսի այսքան, տեսեք, ստեղ էլի այսքան շատ մասեր կա, այս ամեն ինչից ուրեմն դուք հավաքում եք նստատեղերը, մի խոսքով այդ սալոնի ամբողջ դիզայնը հավաքում եք։
Հանենք երրորդ մասը, երրորդ մասի վրա ես չեմ հասկանում ինչ է նկարված ճիշտն ասած, երևի այստեղ արտաքին մասն է մեքենայի, այստեղ այդ կապոտի մասն է նկարած, եկեք բացենք ու տեսնենք թե սրա ներսում ինչ մասեր կան, բացեցինք, օհո, սրա մեջ ոնց որ թե ամբողջովին գունավոր մասեր է, էսի սենց, նայեք, այստեղ այսքան մասեր, այս մասերը ասեմ, որ շատ մանր են իրանք, եկեք ստեղից էլ մի քանի հետաքրքիր մասեր ցույց տամ, օրինակ ստեղ սենց այդ պտուտակների նման մասեր է, որոնք չգիտեմ ոնց պետք է օգտագործվի այս արտաքին դիզայնի մեջ, բայց օգտագործվում է, եկեք սրանցից էլ ցույց տամ ձեզ մոտիկից։ Եկեք բացենք այս 4-րդ մասը, տեսնենք 4-րդ մասի ներսում ինչա դրված, եկեք ստեղ էլ սա բացեմ, փակա։ Ժողովուրդ, այնքան շատ է այս մասերը, ես արդեն մտածում եմ չխառնեմ իրար, էլի կա, վերջ, տեսեք, ստեղ էլ այսպիսի մեծ կտորներ կա էլի, հավաքելու համար, Ժողովուրդ, ամենակարևոր մասը մոռացա, տեսեք, ես բանտաժների պահը, մենք հայերս շատ ենք, չէ, սիրում մեքենայի, սիրուն գունավոր բանտաժներ, եկեք մի հատ էսել բաց, եկեք սենց հանեմ, տեսեք, սենց բանտաժներ ա ներսում դրված 4 հատ, 1, 2, 3, 4, ու եկեք հասկանանք, ես ներսի մասում իրա ինչ-որ էլի բաներ կա, տեսնենք, թե սա ինչն է, օ, հասկացա, նայեք, ես իրա ռեզինից այդ բանկրիշկաներն է, 1, 2, 3, 4, ես երևի թե մենակ սա կարամ հավաքեմ, այնպես որ կարանք միացեց սա հագցնենք, տեսնենք ինչ տեսք է ունենում, ոնց որ մոտս ստացվում է, հա, չէ, ոնց որ մի քիչ լավ չի ստացվում, բայց, եկեք սենց, չեմ կարողանում, այսի ոնց որ են իսկականից մեքենայի վրա որ գործ ես անում, այսպես բարդը, մի վարկյան, այս կողմից չեղավ, կարող է այս երկու կողմից էլ չէ, նույն ձեր դիզայնն ունի, եկեք մի հատ էլ փորձենք, լավ, այս մի կողմը ոնց որ մտավ, ստեղ էլ մտավ, այս էլ մտավ, վсё, մի հատը ուրեմն համրացրեցի, եկեք երկրորդը փորձենք, պատկերացնում եք ժողովուրդ ջան, այսենց դուք իրան այս մեքենան մաս առ մաս հավաքելու եք ու վերջում պատկերացնում եք, երբ որ ստանաք այդ իր ամբողջ դիզայնը, կառուցվածքը կարողանաք ստանաք, ինչ հաճելի է լինելու, ինչ հաճելի տպավորություններ եք ունենալու։ Ես օրինակ չեմ պատկերացնում իմ ուրախությունը, որ այս ամեն ինչը կարողանամ հավաքեմ, չնայած որ հավատս չի գալիս, որ այսքան մանր մասերը ես կկարողանամ հավաքել։ Ասեմ, որ այս կոնստրուկտորից վաճառվում է VK Smart Store online խանութում ու կոնտակտային բոլոր տվյալները այս կոնստրուկտորի հետ կապված, Lepin կոնստրուկտորի հետ կապված կթողնեմ նկարագրությունների բաժնում։ Սենց նայեք ինչքան շատ է, հիշում ենք, չէ, 2758 հատ մաս է, այդ բոլոր մասերը պետք է սենց ձեռքով հատ առ հատ հավաքել ու ստանալ մի հատ սենց շատ մեծ ու սիրուն մեքենա։ Ես մի քանի նկարներ կամ վիդեոներ կփորձեմ տեղադրել իմ տեսանյութի մեջ, որպեսզի դուք հասկանաք, թե վերջում ինչ եք ստանալու։ Ասեք, որ արժի իր համար այդ տեսքը ստանալու համար այդքան տանջվել, թեկուզ մի ամիս տանջվել։ Ես օրինակ մեծ հաճույքով կուզենայի իրան հավաքել։ Իսկ ձեզանից կխնդրեմ, որպեսզի բաժանորդագրվեք մեր էջին, կիսվեք ընկերների հետ եւ հետևեք մեր էջի մյուս նորություններին։ Ձեզ հետ էր Ամբոքս Արմենյան։ Հաջողություն ձեզ։